խնդիրները փողոցների հարցն է, էլի, որ փոսեր ա ամենուրեք, էդ ա, մենակ էդ ա։ Իսկ ինչի՞ չի լուծում քաղաքապետարանը, ձեր կարծիքով։ Չեմ կարող ասեմ։ Իսկ որքանով է մնացած խնդիրների լուծմանը նպաստել նախկին քաղաքապետ Դիանա Գասպարյանը։ Նախկին խնդիրների, այսինքն Մնացած ուրիշ խնդիրներին ինչքանով է նպաստել լուծմանը։ Ասում միակ խնդիրը ասֆալտապատումն է։ Դե մնացած խնդիրները այդքան ակտուալ չեն, ինչքան ճանապարհների, փոսերի խնդիրն է։ Օրինակ, ընդհանրապես ջրահեռացում չկա, որ մի հատ անձրև ա գալի, գիտենք լոտկեք պետք է քշենք արդեն, մեքենաները չի լինում էլի։ Այսինքն կա նաև ջրատարներ։ Առաջինն է այդ հարցը եւ փողոցների փոսերի հարցը։ Թե չէ փողոցները սարքելով էլի այդ հարցը չի լուծվում։